Այսօր եկեղեցու պաշտպանությունը կարծես թե մեր երկրում դարձել է հանցագործություն։ Մեր ազգային ինքնության պաշտպանությունը մեղավորություն։ Սիրելիներս, այս պահին Տեր ողորմեայի աղոթքի ընթացքում հրավիրում ենք բոլորիդ միասին ձեր առանձնական թախանձագին հայցը եւ ձեր աղոթական խնդրանքն առաքեք առ Տեր մեր եղբայրների ազատության համար, մեր եկեղեցու զորության համար, արդարության համար եւ մեր աղոթքով խնդրենք Տիրոջից, որ տա կամք եւ զորություն մեր ապօրինի ազատազրկված եղբայրներին, որպեսզի կարողանան դիմակայել եւ այս փորձությունը եւ արդարությամբ դուրս գալ չարի դավադրանքներից։ Թող Տերը։